Հիացեք մեզ և տեր կաղնեք ձեր երկրին, չեք տեսնում ինչ աղետալի վիճակում է Հայաստանը, ձեզանից եք աղված դուք այսպես ենք ապրելու, թե Facebook-ում կարծիքներ եք մենակ հայտնելու, որդի կաղնեք! Ինչպիսի պայմաններում են ապրելու ձեր երկրին! Մի վախեցեք, որևէ մեկը ձեզ չի կարող վնասել, մի վախեցեք կարծիք հայտնելուց, դարձրաձայնեք ձեր կարծիքը, խոսացեք, պայքարեք! Nico, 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 Nico,